Պարոն Անդրեասյան, նախշնորհակալություն ներկայացման համար, սակայն ձեր առաջադրումից հետո մամուլում լուրեր շրջանառվեցին, թե դուք մասնավոր ընկերության սեփականատեր եք եւ այդ հիմքով չեք կարող լինել ԲԴԽ-ի անդամ։ Կխնդրեի պարզաբանեիք այս լուրերը։ Շնորհակալություն։ Իրականում նախ նշվեց, որ մասնավոր իրավաբանական ընկերության սեփականատեր եմ։ Ես հիմա հատուկ չեմ տա ընկերության անունը, որպեսզի լրացուցիչ չգովազդեմ այդ ընկերությունը։ Ես, ինչպես լսեցիք ներկայացված կենսագրությունից, ես երկար տարիներ զբաղվել եմ հենց տեղեկատվական իրավունքով եւ մեդիա էթիկայով, լրագրողական էթիկայով, եւ կուզեի մեր լրագրողներին եւս մեկ անգամ խնդրել, որ հրապարակումներ անելուց գոնե պետք է նախնական ճշտել այն, ինչ որ բաց ինֆորմացիա է, այսինքն ուղղակի սուտ չգրել։ Ես երբեք չեմ եղել այն իրավաբանական ընկերության բաժնետեր, որի մասին գրված է։ Ավելին, այդ ընկերությունում այո, իմ կինը ունի բաժնեմաս, բայց օրենքում չկա որևէ արգելք, որ դու չես կարող լինել այս հարգարժան մարմնի անդամ, եթե քո որևէ ազգական կամ մտերիմ զբաղեցնում է իրավաբանական որևէ ընկերությունում որևէ դերակատարում։ Մարդիկ հակված են մտածելու, որ օրենքներ գրողները հիմարներ են։ Եթե կարիք լիներ սահմանափակել այդ հնարավորությունը, օրինակ կարող էին գրել, որ ԲԴԽ-ի անդամը չի կարող ունենալ կին, որը ունի բաժնեմաս իրավաբանական ընկերությունում։ Սա չի արվել, ըմդ որում չեն կարող մեղադրել նույնիսկ գործող իշխանությանը, որտեղ այդ օրենքները գրվել են շատ ավելի վաղուց, քան գործող իշխանությունը ստանձնել է իր դերակատարումը։ Երկրորդ կարևոր հանգամանքը մեր հարգարժան անհանգստացող լրագրողներին եւ որոշ առանձին փաստաբաններին, որոնք շահերի բախում են ուզում տեսնել այնտեղ, որտեղ գոյություն չունի, տեղեկացնեմ, որ կա բարձրագույն դատական խորհրդի անդամի գործունեության շատ հստակ կանոններ, էլի օրենսդրությամբ ամրագրված շահերի բախման եւ ինքնաբացարկի դեպքերում։ Եվ քանի որ 1 րոպե էլ ունեմ, արդեն մեր հայրենակիցներին ուղղակի պարզաբանման կարգով ասեմ, որ բարձրագույն դատական խորհուրդը չի քննում առանձին դատական վեճեր, որտեղ օրինակ իմ կինը կարող է լինել որպես փաստաբան եւ ներկայանալ։ Բարձրագույն դատական խորհուրդը դատում է դատավորներին կամ դատավոր դարձողների թեկնածուներին, եւ հետեւաբար բոլոր այն գործերը, բոլոր այն դեպքերը, որտեղ կլինի փոքրին շահերի բախում, իմ կինը կամ իմ ծանոթ կամ բարեկամ որևէ փաստաբան կուզի դառնա դատավոր, կամ ես կունենամ դատավորների մեջ որևէ մեկը, որի հետ կունենամ շահերի բախում, կբացահայտեմ եւ ինքնաբացարկով չեմ լինի իրենց համար դատավոր, կլինեմ արդար այն, ինչ որ ձեզ խոստացա։ Շնորհակալություն հարցի համար։ Հարցականք։ Շնորհակալություն։ Ինքս էլ լինելով նախկին լրագրող, պարզապես կմիանամ ձեր կոչին, կապված լուրի իսկությունը ճշտելու հետ։ Շնորհակալություն։ Ես էլ արձականքի հնարավորությամբ հուսով եմ լրագրողները չեն համարի, որ մենք իրենց ինչ-որ փորձում ենք այստեղ դասընթացներ ապահովել, բայց իսկապես հոգնեցնում է, կարծում եմ, բոլորիս, այդ թվում եւ նույն լրագրողներին դուր չի գալիս, երբ իրենց մասին կամ իրենց լրատվամիջոցի մասին հերյուրանքներ են տարածվում։ Ընդ որում ես երբեք աշխատում եմ չօգտվել այդ զրպարտության վիրավորանքի օրենսդրությունից եւ իրենց ինչ-որ տեղեր իրավական ձևով արձագանքելու, որտեղ իսկապես կարծում եմ, որ իրենք պետք է գործեն ազատ, խաղաղ, առանց որևէ տեսակի լարումների, բայց իսկապես նաև իրենք ունեն իսկ մեծ բարոյական, էթիկական պարտավորություն սուտ լուրեր չգրել, անկախ նրանից դա հերյուրանք է, զրպարտություն է, թե ինչ է, ուղղակի սուտ է, եւ շնորհակալ կլնենք սուտ լուրերից լրատվական դաշտը մաքրելու համար։